Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն են ներկայացնում սահմանում կատարվող իրավիճակից։ Իրավիճակը կտրուկ լարվել է և այս անգամ այլևս անհանդուրժելի է Ադրբեջանի գործողությունները։ Ինչ պետք է ձեռնարկի պաշտպանության նախարարությունը, որպեսզի կարողանա կանխել հակառակորդի հարձակումը հայկական սահմանների դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի համար կարևորագույն նշանակություն ունի այս անգամ Ադրբեջանին լրջորեն պատժել և հետ շպրտել, ինչը որ կարողացել են անել։ Բայց դա դեռևս ամենը չէ։ Ադրբեջանը միևնույն է, այսօր եթե դադարի հարձակումը, վաղը կրկին հարձակվելու է։ Մենք տեսնում ենք, որ մի քանի օր շարունակ այս ամեն ինչը կրկնվում է և նաև տեղի է ունենում դեպքեր Լեռնային Ղարաբաղում։ Հայաստանի համար կարևոր է այս պահին անել հետևյալ գործողությունները. Ադրբեջանին տալ անսպասելի, բայց բավականին ուժգին պատասխան, որը կլինի կործանարար հարձակում գործող այդ զինվորական խմբի համար։ Օրինակ, մի քանի անգամ ավելի ուժգին պատասխան ստանալով ադրբեջանցիները կարող են այլևս ուշքի չգան, եւ դա հնարավորություն կտա Հայաստանին ցույց տալ հետեւյալ, որ մեր բանակը այլևս կարողանում է իր հարցերը լուծել ինքնուրույն, եւ մեկ կրակոցին ավելի ուժգին կրակոց ստանալով ադրբեջանցիները կսատկեն մինչեւ վերջին զինվորը եւ այլևս չեն ցանկանա ռազմական ճանապարհով հարց լուծել։ Հիմա Հայաստանը ունի համապատասխան գործողությունների կարիքը։ Սեփական սահմանի նկատմամբ ոտնձգության դեպքում կարելի է հանել անգամ ամենամեծ տրամաչափի զենքերը ու ուղղել Ադրբեջանի ուղությամբ։ 1-2 կրակոց արձակել, այնպես որ ուղղակի ոչ ոքի չվնասի, եւ զգուշացում անել դրանով, որ հաջորդը կլինի ձեր դիրքերը եւ ձեր ռազմական բոլոր օբյեկտները, եւ իրենք մեր սահմանների ուղությամբ կրակ չեն արձակելու։ Ադրբեջանցիները ընդհանուր առմամբ միշտ եղել են վախկոտներ, եւ եթե այդ վախկոտները մի օր հաջողության են հասնում, պատկերացրեք իրենց համարձակությունը ինչքան է բարձրանում։ Այն ժամանակ ինչքան վախկոտ եղել են, հիմա դրա 10 անգամ իրենք համարձակ են գործում, որովհետև տեսել են, որ վախենալու պատճառ չկա։ Պետքա ցույց տալ, որ այդ վախենալու պատճառը կա։ Հանել բոլոր տեսակի զենքերը եւ կրակ ուղղել ադրբեջանցիների ուղությամբ նախած զգուշական առաջին հերթին, եւ հետո եթե շարունակեն դիմել համապատասխան գործողությունների։ Ասում եմ, եթե կրակենք, ադրբեջանցիները կսկսեն ավելի կրակել ու մենք կգնանք սադրանքին զո։ Ասենք այդպես ու զո հեշտանք սահմանին անընդհատ, ի՞նչ տարբերություն զոհ կտաս ու հետ կքաշվես, թե զոհ կտաս ու կամ տեղում կմնաս կամ առաջ կգնաս միգուցե։ Այստեղ միևնույնն է, դու զոհ ես տալիս։ Հնարավոր է, եթե դու ադրբեջանցներին ուժգին պատիժ տաս, դու զոհ չտաս, քանի որ այդ դեպքում Բաքուն հրաման կտա նահանջի եւ իրենք չեն հարձակվի։ Իսկ եթե հարձակվեն, այդ հարձակումը չի լինելու ավելի ուշքին, ինչ որ իրենք անում են։ Հարձակումը միևնույն է կա։ Հիմա պետք է Հայաստանը մտածի, թե ինչ պատիժ է սահմանում այդ հարձակման համար։ Հանեք բոլոր զենքերը, ուղեք Ադրբեջանի վրա, Հայաստանի սահմանը վտանգված է, հապկը չի օգնում, Ռուսաստանը չի օգնում, անգամ Ղարաբաղում գտնվում են ռուսները, բայց Ղարաբաղում կրակոցներ կան, ինչ որ չպետք է ուղղակի լիներ։ Ունի Հայաստանը զոր, ունի բանակ, ունի սպառազինություն, այդ սպառազինությունն ու բանակը նախատեսված է սեփական սահմանը պաշտպանելու համար։ Մինչև վերջին թուրքը, որ սատկացնենք, սրանք իրենց ներսից կքանդվեն ու ոչ մի անգամ այլևս չեն համարձակվի հայկական սահմանների ուղղությամբ նման ոտնձգություններ անել։ Մենք չենք ուզում զինվոր տանք զո, և դրա համար պետք է մինչև վերջ կռիվ տանք, որպեսզի սրանք վախենան այլևս մեկ կրակոց արձակել։ Անկամ պետք է վախենան հայկական դիրքի ուղղությամբ նայեն, ինչ որ նախկինում էր։ Հաղթել են, ունեն հիմա համարձակություն, դրա համար էլ կրակում են։ Հայկական բանակը պետք է անի դա, և հույս ունենք, որ առաջիկայում կլսենք, թե քանի զոհ է տվել ադրբեջանական բանակը։ Չնայած գիտենք, որ հիմա կորուստներ ունեն սրանք, և բավականին մեծ են կորուստները, դրա համար էլ որոշ չափով դադարեցրել են կրակը, բայց սրանք հարձակվում են խաղաղ բնակչության վրա, և մենք կորցնում ենք կարևոր նշանակություն ունեցող դիրքեր, ինչը որ վտանգավոր է դառնալու սահմանամերձ գյուղերի համար։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, դիտեք մինչև վերջ։ Ռուսական եթերներից մեկում ադրբեջանցուն նվաստացրել են ռուս լրագրողը։ Բանավեճեր եղել, որին մասնակցում էր նաև տվյալ ադրբեջանցին, խոսում էին քաղաքականության և ռազմական գործողությունների վերաբերյալ, ադրբեջանցին գլուխ էր գովում, որ իրենք կարողացել են Լեռնային Ղարաբաղը գրավել, իրենք ադրբեջանում ունեն Լեռնային Ղարաբաղի պատերազմի հաղթանակ նվիրված պարկ, որտեղ ներկայացված է հայկական կողմի զինտեխնիկաները և այն, ինչ կարողացել են վերցնել հայերից
ռազմական ավարի պարկ է կոչվում եւ ադրբեջանցին դրանով գլուխ է գովացել։ Ռուս լրագրողը փակել է ադրբեջանցու բերանը, նրան հիշեցնելով, որ եթերը նախատեսված չէ սադրանքի համար եւ ադրբեջանց խոսքերը նա սադրանք է որակավորել, քանի որ դրանով եթերը օգտագործում էր ադրբեջանցին հակահայկական եւ ռազմատենչ հայտարարություն անելու համար։ Ամբողջ ադրբեջանցներն են գլուխ գովում, որ իրենք Լեռնային Ղարաբաղում տարել են հաղթանակ 30 տարի անց, այդ նվաստացված վիճակով այդպես 30 տարի ապրել են, եւ հիմա էլ Թուրքիայի եւ ՆԱՏՕ-ի շնորհիվ Լեռնային Ղարաբաղում իրենք ահաբեկչություն իրականացրեցին ու դա կոչեցին հաղթանակ ու տարածքների ետ վերադարձ, ու դրա համար իրենք ուրախ են, ամբողջ աշխարհին ներկայացնում են հետեւյալը, որ բա մենք ավելի հզոր ենք, քան հայերը, մենք ավելի խելացի ենք, քան հայերը, եւ ուզում են ջնջել հայոց պատմությունը եւ այդ ջնջացի վրա գրել իրենց նոր պատմությունը այս հաղթանակի հիման վրա։ Սա է ցանկանում նաեւ անել Ալիևը, եւ ամեն ինչ արվում է դրա համար, իրենք փորձում են պատմություն ոչնչացնել եւ իրենց կեղծ պատմությունը ձևակերպել ամբողջ աշխարհում, իրենք հանդես են գալիս եթերներով, խոսում են եւ հնարավորինս շատ փորձում են Հայաստանին վարկաբեկել եւ ցույց տալ, թե ինչպես են իրենք Լեռնային Ղարաբաղը գրավել։ Ադրբեջանցին միանգամից հիստերիայի մեջ է ընկնում, երբ լրագրողը ստիպում է նրան եթերի ընթացքում հարգել Հայաստանի եւ հայերին եւ նրանց մասին խոսելիս լինել զգուշ եւ ռազմատենչ հայտարարությունները թողնել մի կողմ։ Նա ասում է, որ ինքը խոսում է իրենց հաղթանակի մասին եւ դրա մասին բոլորը գիտեն, ամբողջ աշխարհն այսօր Ադրբեջանի հետ հաշվի նստում, անգամ իրենք թելադրում են Ռուսաստանի դաշնությանը, թե որ ռուսները կարող էին տանել բոլոր գերիներին, նրանք այդ աշխատանքի համար արել են ամեն ինչ, բայց Ադրբեջանի իշխանությունները նրանց դեռևս իրենց մատների վրա են պտտում, այսպես է արտահայտվել ադրբեջանցին եթերի ընթացքում։ Դահլիճից նստած ռուս ժողովուրդը միանգամից հարցակում է գործել տվյալ ադրբեջանցու վրա, նրան փորձել են հարվածել եւ պատասխան պահանջել Ռուսաստանի Դաշնության ասցեին արված իր հայտարարությունների համար։ Նա փորձեց ռուսներին ներկայացնել ոչինչ եւ ոչինչ չներկայացնող ինչ որ անիմաստ պետություն։ Գերտերություն իրենք այդպես են այսօր ընկալում, սա ամբողջ ադրբեջանի տեսակետն է, նաեւ այս ամեն ինչը գալիս է ադրբեջանի ամենավերևներից, հենց Ալիևի մտածելակերպն է այսպիսին, դրա համար էլ նրանք այդպես են արտահայտվում եթերներում։ Տեղի ունեցածի վերաբերյալ միանշանակ ռուս-ադրբեջանական ինչ-որ նոր բախում է ձևավորվելու քաղաքական դաշտում։ Այո, ռուսները գնում են, բանակցում են գերիներ բերելու համար, Ադրբեջանը հրաժարվում է գերիներ վերադարձնել, ռուսները կարելի ասել այո պարտվում են բանակցություններում, և Ալիևը այս դեպքում օգտագործում է ռուսների համբերություն։